Կարոտել էիք ձեր Անահիտին, կուկու։ Փոքրիկ շորտ եմ անում, որովհետև շորտի վրա ոչ մի էներգիա չեմ ծախսում, այսօր ես դուրս եմ գալիս աշխատանքի։ Ես խոստացա, որ ամեն օր փոքրիկ-փոքրիկ վլոգ վիդեոներ կանեմ, որպեսզի դուք, երբ որ ես արդեն սկսեմ դնել իմ վլոգները, որ դուք ձեր կարծիքով լինեք այնպես, որ իմ հետ եք եղել, ոչինչ չի փոխվել։ Դրա համար ես ինքս, որպեսզի չկտրվեմ ձեզանից եւ դուք էլ ինձանից չկտրվեք, ես իմ առօրյան ամեն օր 5 րոպե, 6 րոպե ձեր հետ կնկարահանեմ, բայց չեմ գցի, որովհետեւ դժվարը, ամենադժվարը, սիրելիներս, դա մոնտաժն է, քանի որ ես զբաղվածության պատճառով մի շաբաթով երևի թե մի շաբաթ կամ 10 օր, չգիտեմ, կտեսնեմ իմ հանգիստ, ինչպես եմ հանգստանում, ինչպես է իմ ուղեղս մի քիչ դատարկվում եւ դուրս կգամ եթեր։ Դրա համար ես կսկսեմ փոքրիկ-փոքրիկ վիդեոներ պատրաստել։ Դե ինչ, սիրելիներս, ձեր Անահիտշկան արդեն անցավ իր, ինչ ասեմ, այն բուռն շաբաթը, շաբաթ, մինչև մյուս շաբաթ, եւ փոքրիկ շորտեր կանեմ, որպեսզի դուք լինեք Անահիտի հետ, եւ ամենակարևորը, ուզում եմ ձեզ ասել, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր գեղեցիկ կոմենտների համար։ Ես այնքան եմ հուզվել, ես էլ ձեր հետ եմ հուզվել, այնպես որ իմացած եղեք, Անահիտը կա, եղել է ձեր համար, եւ ինչպես Աստված առաջ, եթե հնարավորություն ունենամ, առողջական վիճակը ամեն ինչը ների, իմացած եղեք, որ ես ձեր հետ եմ։ Ես ուրախ եմ, ուրախ եմ, ուրախ եմ։ Ես ուրախ եմ, որ դուք ակտիվ եք իմ ալիքին, ես ուրախ եմ, որ դուք կաք, ես ուրախ եմ նրանց նաև այն 500 կոմենտը YouTube-յան եւ հազարավոր կոմենտներ, անհատական մեսաժներ, որոնք ուղարկում եք ինձ Instagram-ով, եւ ձեր, ինչ ասեմ, ձեր հուզմունքը, ձեր կարծիքը, ասեմ ձեզ, սիրելիներս, ես ձեզ շատ եմ սիրում։ Ես ուրախ եմ, որ դուք կաք իմ համար։ Դե ինչ, սիրելիներ, ժամանակ չունեմ, գնացինք։